Իսկ բացառում եք, որ Արցախը լինի որևէ կարգավիճակով ադրբեջանական արձանը քննարկենք արդյոք։ Բացառում եք, այդտեղ քննարկելու հարց չկա։ Դուք կարող եք ասել, որ Արցախը չի կարող։ Այդտեղ քննարկելու հարց չկա, այո կամ ոչ։ Ընդհանրապես չի քննարկում։ Ընդհանրապես չի քննարկում։ Դուք ինձ խոստացել եք, որ մենք չենք շեղվելու թեմայից, որի շուրջ եկել եք ու ինչ ճանապարհում եք, շնորհակալություն։ Դուք թեման ընդհանուր է, բացառում եք արդյոք, որ Արցախը կարող է լինի ադրբեջանի կազմում։ Մի հրեք, հա ինձ։ Դուք սրանից Կնեի քեշնակ քննարկում։